Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ եւ իմ ալիքի այցելուներ։ Բարի գալուստ իմ համեղ ալիք։ Շնորհակալ եմ, որ հետևում եք իմ ալիքին եւ շնորհակալ եմ ձեր ջերմ եւ հաճելի մեկնաբանությունների համար։ Սիրելիներ, ինչպես տեսնում եք, այսօր իմ խոհանոցում քաղցր օր է։ Հիմա մենք միասին կպատրաստենք մեղրով տորտ։ Կարծում եմ շատերի կողմից սիրված։ Բայց մի փոքր այլ է բաղադրատոմսը։ Այս տարբերակում չենք եփում գոլորշու վրա եւ գրտնակ չենք օգտագործում։ Հիմա կսկսենք նախ պատրաստել կրեմը։ Ինչպես տեսակ, արդեն շաքարավազի վրա ավելացրեցի ալյուրը, հիմա ես կխառնեմ, որ համասեռ դառնա, եւ լցնում եմ գոլ կաթ։ Կխառնեմ եւ կեփեմ գազի վրա, այնքան մինչև որ բնդանա։ Սիրելիներ, այս բաղադրատոմսը ես տեսել եմ մի շատ հրաշալի food blogger Իրայի ալիքում։ Իդեպ, Իրան շատ համեղ բաղադրատոմսեր ունի, ես անպայման կտեղադրեմ մեկնաբանությունների բաժնում նաև իր հղումը, դուք կարող եք դիտել նաև իր պատրաստածը։ Եվ ինչպես տեսակ, ես կիտրոնի կեղևը քերեցի, ճիշտը որ ասեմ, մենք շատ չենք սիրում եփովի կրեմը, դրա համար մի փոքր ավելի հաճելի համ ունենալու համար, գոնե մեր ընտանիքի անդամների քիմքին համապատասխան, որոշեցի մի փոքր կիտրոնի կեղև քերել մեջը եւ դրեցի, որ սարի։ Սարչելուց ընթացքում, այս ընթացքում ես հարում եմ սենյակային ջերմաստիճանի կարակը եւ արդեն սառած կրեմը գտալ ավելացրեցի կարակի վրա եւ վանիլի էքստրակտ։ Կարող եք նաեւ փոշի վանիլին օգտագործել։ Ահա տեսեք, այսպիսի կրեմ ստացա։ Եվ ասեմ, համը բոլորովին տարբեր է։ Եվ հիմա անցնենք խմորին։ Ձևի վրա անմիջապես ավելացնում եմ շաքարավազը եւ նորից հարում հարիչով։ Այնքան, որ մինչեւ սպիտակի մասան։ Հիմա ավելացնում սենյակային ջերմաստիճանի կարակ, կիսահալված, կարող եք նաեւ հալեցնել։ Ահա։ Եվ մեղրը։ Իդեպ ասեմ, բոլոր բաղադրիչներ եւ չափաբաժիններ ես անպայման կտեղադրեմ նկարագրության բաժնում։ Ահա, սա նույնպես հարում եմ հարիչով։ Ահա։ Եվ հիմա սոդայի վրա ավելացնում եմ կացախը, արագ կխառնեմ, որ փրփրի։ Կլցնեմ մասայի վրա եւ նորից կհարեմ հարիչով։ Հերթը հասավ ալյուրին, ասեմ, որ մաղով պարտադիր անց եմ կացնում ալյուրը ցանկացած խմորեղեն պատրաստելուց։ Ահա, սա էլ հարում եմ հարիչով եւ հիմա կտեսնեք, թե ես ինչ խտության խմոր ստացա։ Ահա, այսպես բաժանում եմ երկու մասի եւ ջերոս գնացող տապակի մեջ յուղաթղթի վրա քսում եմ։ Եվ ուղարկում եմ ջերոց 170 աստիճան, մոտավորապես 10-ից 12 րոպե։ Ջերոցների մեջ տարբերություն կան, ուստի խնդրում եմ դուք դրեք ձեր ջերոցին համապատասխան։ Ահա, ճիշտ 12 րոպե եմ եփվեց իմը եւ փայտիկի օգնությամբ տեսակ, որ իդեալական եփված է։ Ահա, երկու շերտը եղավ, հիմա ես կողքերի հատվածը կհեռացնեմ, անհարթ հատվածները, եւ սա կպահեմ փշրանքների համար։ Այն հիմա ես կանցկացնեմ բլենդերով եւ վերջում կքսեմ, կփշրեմ վրան։ Ահա, տեսեք, հիմա շատ մանր կփշրեմ եւ կդնեմ մի կողմ։ Ահա, եւ հիմա հերթը եկավ արդեն վերջնական տեսքի բերել մեր համեղ տորտիկը։ Այն բաժանում եմ երկու մասի։ Ահա։ Եվ հիմա քսում եմ կրեմը։
Սիրելիներ, նորից հիշեցնեմ, որ ես օգտվել եմ Իրայի բաղադրատոմսից։ Անպայման կտեղադրեմ մեկնաբանությունների բաժնում։ Դուք էլ կարող եք նայել իր տարբերակը։ Ինքը մի փոքր այլ է պատրաստել, ես արդեն ասացի, որ կիտրոնի կեղև եմ օգտագործել։ Կարող եք նայել, բաժանորդագրվել Իրայի ալիքին և հետևել իր համեղ, գունեղ ուտեստներին։ Պատրաստեք նաև Իրայի հետ։ Ահա, և գրեթե վերջացրեցի, հիմա կհանեմ թղթիկները, որը դրել էի նախապես կրեմ քսելը, որպեսի մատուցվող ամանը մաքուր մնա։ Ահա, և հիմա վրձինով կհեռացնեմ մի քանի փշուրներ։ Հիմա կտեղափոխեմ սառնարան մոտավորապես 2-ից 3 ժամ։ Սառելուց հետո կարող եք հանել և կտրել։ Ահա, տեսեք, շատ-շատ համեղ։ Սիրելիներ, ուզեմ հիշեցնել, եթե հավանեցիք տեսանյութը, դուք կարող եք սեղմել լայք, գրել ձեր մեկնաբանությունը, բաժանորդագրվել իմ ալիքին, եթե դա դեռ չեք կարել, և լինել իմ հավատարիմ հետևորդը։ Ահա, հիմա կտրեմ, տեսեք ինչքան փափուկ շերտերը հավասար, արտահայտված, շատ-շատ համեղ է։ Կարող եք դուք էլ պատրաստել։ Հիմա ես կփորձեմ մի կտոր ու ձեզ կպատմեմ համի մասին։ Տեսեք, իսկապես շատ փափուկ ստացվեց։ Իսկապես արտակարգ համող, նույնիսկ ծամել պետք չի, իսկապես հալչում է բերանում։ Ահա, պատրաստեք դուք նաև, մի մոռացեք բաժանորդագրվել և իմ ալիքին, և Իրայի ալիքին, հետևեք։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մաղթում եմ, որ առողջ լինեք, առողջ ծնվեք, երկար ապրեք և սպասեք իմ հաջորդ տեսանյութին։ Այսօր այսքանը, սիրելիներ, ցտեսություն։